Այսօր աշխարհի թիվ 1 մարտահրավերը շարունակում է մնալ համավարակը։ Ինչպես մյուս երկրներում, այնպես էլ Հայաստանում ակտիվ պայքար է մղվում կորոնավիրուսի տարածման դեմ։ Ցավով ենք արձանագրում, որ մեր երկրում վերջին շրջանում շեշտակի ավելանում է վարակվողների թիվը։ Հայաստանում օրական վարակվում է 1000-ից 2000 մարդ, իսկ մահացությունը հասնում է շուրջ 4 տասնյակի։ Համավարակով հիվանդանալուց խուսափելու լավագույն միջոցներից է հակահամաճարակային անվտանգության կանոնները պահպանելը։ Հարգելի քաղաքացիներ, հասարակական փակ տարածքներում կրեք դիմակ։ Հարգելի վարորդներ եւ ուղևորներ, ուղևորափոխադրումներ իրականացնելիս երթևեկեք միայն պաշտպանիչ դիմակով։ Ոստիկանության արտաքին ծառայությունն այս ուղությամբ մշտապես իրականացնում է հատուկ միջոցառումներ եւ այսուհետ նույնպես հետևողական է լինելու։ Կարգը խախտողների նկատմամբ կազմվելու են վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ Դիմակ կրելը ինքնանպատակ չէ։ Հավատացեք, պահպանելով հակահամաճարակային անվտանգության կանոնները կյանքեր են փրկվում։ Կրեք դիմակ, անգամ եթե պատվաստված եք, պահպանեք սոցիալական հեռավորություն, հաճախակի ախտահանեք ձեռքերը։ Կարևոր է նաև նշել դիմակը ճիշտ կրելու մասին։ Դիմակը պետք է կրել այնպես, որ այն ամբողջությամբ փակի քիթն ու բերանը։ Ոչ պատշաճ կրելը հավասար է ընդհանրապես չկրելուն։ Եթե բոլորս պահպանենք հակահամաճարակային անվտանգության կանոնները, վստահ եղեք, հիվանդությունը կնահանջի։ Միասնական պայքարենք այս չարիքի դեմ, թույլ չտանք, որ համավարակը մեզնից խլի մեր սիրելի մարդկանց։ Առողջություն բոլորիս։